Եվրոպական պատանեկան 13-րդ Օլիմպիական փառատոնի երրորդ օրը մեդալային հաշվարկով Ադրբեջանը առաջատար է։ Ադրբեջանի հավաքականի ակտիվում կա 10 մեդալ, 4 ոսկի, 4 արծաթ և 2 բրոնզ։ Բոլոր մեդալները նվաճել են ըմբիշները։ Մեդալային հաշվարկով երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է Իտալիան։ Իտալացիների ակտիվում կա 4 մեդալ, 3 ոսկի և 1 բրոնզ։ Երրորդ տեղում Ռուսաստանն է 1 արծաթե և 5 բրոնզե մեդալներով։ 4-րդ և 5-րդ տեղերը զբաղեցնում են համապատասխանաբար Թուրքիան և Ռումինիան։